Հայաստանում սկսել են ընդգծված քիչ ամուսնանալ։ Փոխարեն աճում է ամուսնալուծությունների թիվը։ Վիճակագրության լեզվով ասած 2014-ին մեր երկրում գրանցվել է 18912 ամուսնություն և 3756 բաժանում։ 2015-ին 17600 ամուսնություն 3700-ի դիմաց։ Այլ կերպ ասած, մեր երկրում ամեն 5-րդ զույգը ընտանիքի պատասխանատվության բեռը կրել չի ցանկանում։ 20 և ավելի տարի համատեղ կյանքից հետո ուրեմն ամուսնալուծությունների թիվը շատացել է։ Սա նույնպես մի փոքր պարադոքս է թվում, հա, միջանցային հարաբերությունների տեսակետից կարծես թե 20 տարվա մեջ պետք է որ այդ խնդիրը չծայքեր։ Ապահարզանների որպես հիմնական պատճառ նշվում է աղքատությունը, աշխատանքի բացակայությունը, սոցիալական անապահով իրավիճակը։ Վախը, ապագայի հանդեպ անվստահությունը, սոցիալական դժվարությունների պատճառով ընտանիքը կորցնելու վտանգը ամուսնության թվի անկման պատճառն է։ Մասնագետն է բացատրում. Ամեն մի ամուսնալուծություն դա գործնականում սոցիալական խնդիր է, կապված երեխայի, միայնակ մոր կամ միայնակ հոր կամ առանց ծնողների երեխայի, որը հետո ամուսնալուծությունից հետո ընկնում է տատի, պապի խնամքի տակ, այսինքն դա սոցիալական խնդիր է, դա բեռը պետության համար։ Փաստաբան Արտավազդ Կիվիրյանի ձեռքի տակ այս պահին 30-ից ավելի ամուսնալուծության գործ կա։ Պատճառների մեջ խորանալիս փաստաբանը հիմնականում մեկ ընդհանրացում է առանձնացնում. երկրի տնտեսական ճգնաժամային քաղաքականությունը գործնականում հատկապես երիտասարդ զույգերի բաժանության պատճառ է դառնում։ Հիմնական տենդենսը այդպիսին է, այսինքն իրանք ամուսնանում են մոտավորապես 1-2-3 տարի, բնակվում են միասին, որից հետո արդեն ինչ-որ պատճառներ են առաջ գալիս, չկա ֆինանսական, ասենք, հնարավորություն, որպեսզի իրենք առանձին ապրեն, իրար հետ միասին ամուսինները, ապրում են բնականաբար ծնողների հետ միասին, և բնականաբար իրանց ընտանեկան խնդիրներին սկսում են ներգրավել նաև ծնողները, և այդտեղ գալիս են որոշակի խնդիրներ, անախորժություններ։ Եթե զույգը որոշեց ճամփաբաժանին կանգնել, օրենքն անզոր է դառնում։ Չնայած, որպես կանոն, վերջակետ դնելուց առաջ հաշտության համար վերջին շանսը ժամանակի տեսքով տրվում է բոլորին։ Փաստաբանն է բացատրում գործընթացի նրբությունները։ Եթե զույգերը ստեղծված չեն միմյանց հետ, ճիշտ չի, որպես ինչ-որ արհեստական ինչ-որ փորձեն երկարացնեն այդ գործընթացը, հա, որպեսզի տեսնեն հաշտում են թե չէ, որովհետև կարծում եմ, որ մարդիկ, ովքեր նաև գնում են այդ քայլին, ի վերջո դրանք չափազանց մարդիկ են և լրացուցիչ ինչ-որ լծակներ ստեղծել, որով կբարդացնեն այդ գործընթացը, կարծում եմ դա անհրաժեշտությունը չկա։ Ամուսնալուծության թվի աճին մատների արանքով չնայելու դեպքում կառավարությունը կարող է քայլեր ձեռնարկել բաժանությունների ալիքի հզորությունը մեղմելու համար։ Մատչելի բնակարանների տրամադրումը, աշխատանքի հնարավորությունը, կյանքի նվազագույն պայմանների ապահովումը կարող է շատ ընտանիքների հետ պահել ճակատագրական որոշումից։ Պատճառները հիմնականում բխում են սոցիալական ինչ-որ խնդիրներից, ուրեմն պետությունը թող բարելնա այդ սոցիալական հարցերը կարգավորի, այսինքն դա ինչ-որ բնակարանային հարցերը կարգավորելով կամ ինչ-որ օժանդակելով կամ այլ ինչ-որ ձևերով։ Այս պայդրությամբ, եթե ռեալիստ լինենք, կտեսնենք, որ պետությունը համեմատած այն, ինչ որ մենք տեսնում ենք, եթե նույնիսկ ինչ-որ քայլեր անում, այդ քայլերը այնքանով գործուն չեմ։ Երիտասարդները, ովքեր պատրաստվում են այդ քայլը անել, անպայման մի հարց տան իրենց. ինչի եմ ես ուզում ամուսնանալ, ինչի եմ ես ուզում ամուսնանալ տվյալ մարդու հետ, և ինչի եմ ուզում ամուսնանալ առհասարակ։ Հոգեբան Անուշ Ճենտերեճյանի գրասենյակի աշխատանքային բազմոցը ամուսնալուծության շեմին գտնվող զույգերի պակաս չի զգացել։ Հասարակության մեջ այսօր արդեն տեսնում ենք, ինչքան են բազմանում ամուսնալուծված ընտանիքները։ Մասնագիտական հետաքրքրվածությունից նաև ելնելով, շատ տալիս եմ այդ հարցի իմ շրջապատին, թե օրինակ ո՞րն եք համարում գործոն, առաջնային գործոն, հա, ընտանիքների փլուզման համար, և գործոններից առաջինը, որը նշվում է, սա տնտեսական խնդիրներն են։ Մասնագետն ուշագրավ փաստ է նկատել, եթե ժամանակին բաժանությունը հողարկվում էր, որովհետև ամոթ էր, հիմա այդպիսի մտայնություն գրեթե չկա։ Զույգերը հեշտությամբ միմյանց հրաժեշտ են տալիս, շարունակելով կյանքն իրարից անկախ։ Շատ դեպքերում ես ինքս նկատում եմ գործոն, որ գիտեք, այս հարաբերությունները ոչ այդքան ազնիվ են լինում։ Երբ որ երկու մարդ իրար հանդիպում են, երկու երիտասարդ իրար հանդիպում են, հիմնականում ինչ են մենք անում այդ պարագայում, մենք իծույց ենք դնում լավագույն կողմերը, այլ համակեցության երեքների մեջ մենք չենք կարող մարդը ապրել, որովհետև կենցաղը ստիպում է մեզ ցույց տալ այն բոլոր թերացումները, որոնք մենք ունենք։ Շատ են տուժում հատկապես այսպես ասած անփույթ ամուսնությունների հետևանքով ծնված երեխաները, հոգեբանը հորդորում է ամուսնության պատասխանատվությունը ստանձնելիս ամբողջությամբ գիտակցել քայլի պատասխանատվությունը։ Մենք իրականում պատասխանատվություն չենք կրում նրա համար, թե ինչ ընտրություն ենք անում, բայց պատասխանատվություն ենք կրում միանշանակ նրա համար, թե ինչ հետևանքներ կունենա մեր ընտրությունը, որովհետև մեր ընտրության հետևանքում ծնվում են երեխաներ, և մենք պարտավոր ենք պատասխանատվություն կրել այդ երեխաների գոնե թե խաղաղ մանկության համար։
Հայաստանում ամուսնալուծությունների թվի աճի ահագնացող տեմպերի մասին աշխատանքի և սոցիալական հարցերի նախարար Արտեմ Ասատրյանը տեղյակ է։ Ասում է, ուսումնասիրությունները նոր-նոր են անելու, որ հասկանան, թե ինչ կարելի է ձեռնարկել։ Այո, հիմնականում ներընտանեկան հարաբերություններ, սոցիալական խնդիրներ ու նմանատիպ այլ հարցերն են, որոնք գիրակշռում են, ինչպիսի առաջարկություններ կլինեն, իսկ ասում են դրանց մասին հետո հնարություն կունենանք նաև։ Հիմա քննարկում է այդ առաջին ուսումնասիրության արդյունքները։ Նարեկ Գրիգորյան, Վրեժ Մարգարյան, Առաջին լրատվական։